Ընդդիմության հնարավոր քվեները կբաժանվեն Հրանտ Բագրատյանի ու Ռաֆի Հովանիսյանի միջև, իսկ ԲՀԿ-ինը ընդդիմության ու իշխանության։ Սա հանրապետական պատգամավոր Մկրտիչ Մինասյանի կանխատեսումն է։ Ասում է, մրցակցությունը թեժ կլիներ, եթե ընդդիմությունը կարողանար միավորվել, բայց անգամ այդ դեպքում նրա համոզմամբ հանրապետական կուսակցության թեկնածուն կհաղթեր։ Սպասվող ընտրապայքարում կարծում է, գործող նախագահը կշահի ժողովրդի վստահության քվեն փորձառու քաղաքական գործչի հատկանիշներով։ Իր հանդուրժողականությամբ քաղաքական, որը նախկինում բացառվել է մյուս քաղաքական գործիչների կողմից, իր հայ մշակույթով ներծծված լինելու հանգամանքով, հայրենիքն ու Հայաստանը սիրելու կարողությամբ։ Մկրտիչ Մինասյանը հանրապետականի թեկնածուի հավանական մրցակիցներ համարում է նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանին ու նախկին արտգործնախարար Ռաֆի Հովանիսյանին, քանի որ նրանք կառավարման փորձ ունեն։ Բայց նորից կրկնում եմ այն, ինչ ասացի. Ձեր Սարգսյանի հաղթանակը աներկբա է։ Գործող նախագահը նախընտրական համալիր ծրագիր է նախապատրաստել։ Դրա առանցքային ուղղությունները Մկրտիչ Մինասյանի խոսքով կհրապարակվեն ՀՀԿ գործադիր մարմնի ու խորհրդի նիստերից հետո։ Ընդրությունները լինելու են թափանցիկ, ընդրությունները լինելու են ոչ վիճահարույց, վստահ եմ դրանում, որտեղ ի սկզբանե դերևս ամիսներ առաջ մենք ասել ենք, այն ժամանակ որևէ մեկը չգիտեր ով է դնելու իր թեկնածուն, ով չի դնելու։ Անդրադառնալով 8 միլիոն դրամ ընդրագրավ պահանջելու նպատակահարմարությանը, Մկրտիչ Մինասյանն ասում է, եթե մարդը նախագահ դառնալու նպատակ ունի, առնվազն այդ խնդիրը լուծելը պետք է դժվարություն չառաջացնի։ Աննա Բալյան, Հայարփի Միքայելյան, ժամը լրատվական։